ԱՄՆ-ներկայացուցիչ պալատի խոսնակ Նենսի Փելոսի գրասենյակը ամփոփել է այցը Հայաստան։ Հայտարարության մեջ ևս մեկ անգամ նշվում է, որ կոնգրեսականների այցը նախատեսված էր հայ-ադրբեջանական վերջին ռազմական բախումներից առաջ։ Մեջբերեմ ևս մեկ հատված. Երևանում մենք փոխանցել ենք Հայաստանի ժողովրդավարությանը և անվտանգությանը սատարելու հզոր ուղերձ, հատկապես Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակումից հետո։ Թեպետ Հայաստանում ներքին քաղաքական ասպարեզում կամ տարաձայնություններ, բոլոր առաջնորդների միջև առկա է հստակ համաձայնություն, առանց որ Ադրբեջանը պարտավոր է անհապաղ դադարեցնել ագրեսիվ գործողությունները, կարդում ենք պաշտոնական հայտարարության տեքստում։